Առաջին, տեսնելով իր նկարները, դու հավանում ես իրան։ Երկրորդ, դու տեսնում ես իր այն նկարները, որոնք միայն քեզ են հասանելի։ Երրորդ, տեսնում ես իրան առանց մեյքափի, առանց ֆիլտրի։ Եվ չորրորդ, դուք զարգսավորվում եք։ Չէ, էս սիրո պատմություն չի, էս CM Shipping-ի աշխատանքային պրոցեսն է։ Բացատրեմ։ Քայլ առաջին, տեսնելով 2019 թվականի արտադրության Hyundai Kona-ն, հավանում ենք վերջինիս նկարները։ Մասնակցում ենք աճուրդին եւ հաղթում ենք այն լավ գնով։ Ուշադրություն դարձրեք վերջինիս VIN կոդի վերջին 4 նիշին։ Քայլ երկրորդ, աճուրդում շահելուց մի քանի օր անց մեքենան տեղափոխվում է ԱՄՆ-ում գտնվող մեր պահեստներից ամենամոտը։ Դրանից հետո մեր կոլեգաները նկարում եւ հատուկ մեզ համար ուղարկում են այդ մեքենայի նոր նկարները։ Երրորդ փուլում մեքենան փակ կոնտեյներով գալիս հասնում է Գյումրիի մաքսատուն։ Այնտեղ կոնտեյները բացվում է եւ մեքենան դուրս է բերվում բաց տարածք։ Տեսնում ենք իրան առանց ֆիլտրի, առանց մեյքափի։ Ի դեպ, այս ամբողջ շղթան անցնում են մեր բոլոր պատվիրված մեքենաները։ Դրանից հետո իրան տանում ենք, դզում ենք, փչում ենք, սիրունացնում ենք ու պատրաստում ենք չորրորդ զարգսավորման փուլին։ Սա էլ վերջին, չորրորդ փուլը։ Ստուգիր մեքենայի VIN կոդը։ Այո, մենք այն նորոգել, մաքրել ու պատրաստել ենք ԶԱԳՍ-ի։ Ավելի կարճ՝ վաճառվում է։ Կարող ես ձեռք բերել ինչպես կանխիկ, այնպես էլ ապառիկ տարբերակով։ Դրա համար արի CM Shipping։